Խոսամ թե չի, բայց տեղուս ացական անունը ասեմ։ Հա, հա։ Զիկո ջան, Արմինե ջան, լավ եղեք։ Մամայի միշտ լսել է կարող չէք։ Դիտեն մեր բոլորս ստոպերն ենք, ձեր պապաները։ Բոլորը երեխեքին ես ընտանում առողջություն ու շանկություն։ Իսկան է համար։ Մենակ է էդիկ խնդրեմ էլի, եթե հանգարցակի։ Ասում ասում, հիմա հավրան մի հատման էր հատման։